Հենաշարժողական շարժողական խնդիրներ ունեցող Սուսաննա Հակոբյանն արդեն մի քանի ամիս է աշխատում է Գյումրու թիվ 20 դպրոցում որպես հսկիչ դռնապա։ Աշխատանքի է տեղավորվել զբաղվածության պետական աջակցության ծրագրի շրջանակում։ Կետևում ենք այս համակարգին, դրսիցով ոշկու կա, մոտենում ենք դրանա, ասում ենք ու մեկ ուզում տնօրենին հեռախոսով կկապնվեք տնօրենի հետ, ասեք, որ տվյալ անձը ձեզ է ուզում, տնօրենը թույլ է տալիս ու մոտենում է տնօրենին, ես եմ նվեկցում։ Գործատուն աշխատանքային պայմանները հարմարեցրել է աշխատողի կարողություններին, տիկին Սուսաննան նոր աշխատավայրում իրեն լավ է զգում։ Շատ լավ, շատ հանգիստ, կարևորն է նոր շատ հանգիստ է, շրջապատված ենք լավ մարդկանցով, շատ հոգատար է տնօրինությունը, ես որ առաջին անգամ եկել եմ, տնօրինը շատ իրոք ազնվությամբ շատ լավ սիրով ընդունել է ինձ ու նաև իրենց աշխատողներն էլ, շատ ջերմ է, ոչ մի փախումներ չենք ունեցել։ Աշխատատեղը հարմարեցրել ենք, որպեսզի իր քայլը նվազեցնենք, դրա համար ներքին հեռախոս է տեղադրել, մոնիտոր ենք տեղադրել, մի բագային մասում երկու տեսախցիկ, ինչպես նաև էլեկտրական ճերուցման համակարգ, այդ համակարգ չէ, էլեկտրական ճերուցում ենք ապահովել, սարքավորում ավելի ճիշտ, որովհետև ինքը այնտեղ գործառույթների մեջ մտնում է, որ դասամիջոցներին դիկագնի, դիմավորի աշակերտներին ուղեկցի բան, որպեսզի այդ նպաստավոր պայմաններ էլի։ Ծրագրի նպատակն է հավասար և մատչելի պայմաններ ապահովել հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներն իրացնելու և հասարակական կյանքին նրանց մասնակցությունը խթանելու համար։ Ինչպես նշում է Գյումրու զբաղվածության մարզային կենտրոնի տնօրեն Ամալիա Ադամյանը, անցնող տարում դեկտեմբերի 1-ի դրությամբ աշխատանքի է տեղավորվել 1132 քաղաքացի, որից 52-ը հաշմանդամություն ունեցող։ 4 հաշմանդամություն ունեցող անձանց մենք տեղավորել ենք աշխատատեղի հարմարեցման ծրագրով, 6 հաշմանդամի աշխատավարձի մասնակի փոխհատուցման ծրագրով, այսպես ընդհանուր առմամբ 217 գործազուրկներ ընդգրկված են եղել ամենատարբեր զբաղվածության ծրագրերում։ Սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրում ծրագրի իրականացման շրջանակում արդյունքը ևս զգոհացնող է եղել, այդ մասին են վկայում թվերը։ Գյուղատնտեսական սեզոնային ծրագիրը, որ իրականացնում ենք հատկապես հող օգտագործողների համար, 378 անձի փոխարեն մենք ծրագրում ներառեցինք 411 ուրեմն գործազուրկներ, և որտեղ այս ծրագրում ընդհանուր առմամբ 1603 մասնակից ունեցանք, ովքեր զբաղված են եղել միայն այս ծրագրի շրջանակներում մեր գյուղատնտեսական աշխատանքներում։ 2021 թվականին պետական աջակցության ծրագրերը ևս բազմազան են ու տարբեր ոլորտներին առնչվող, դրանց մեջ իրենց բնույթով կտարբերվեն նաև լրացուցիչ մի շարք ծրագրեր, որոնք ուղված կլինեն հատկապես Գյումրիում արդեն բնակություն հաստատած արցախահայությանը աշխատանքով ապահովելու համար։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։